Հերթական շատ համեղ բաղադրատոմսը մեր գործընկերոջ կողմից։ Որը կարող էինք մենք հիմա փորձել, բայց արի ուտես որ ոչ։ Մենք չենք կարող, բայց դուք կարող եք սիրելի հեռուստադիտողներ, մինչ դուք փորձեք պատրաստել այս շատ համեղ ուտեստը, մենք արդեն հասցրել ենք հյուրընկալել մեր հաջորդ հյուրերին տաղավարում եւ պիտի խոսենք մի շատ կարեւոր ու հետաքրքիր թեմայի մասին, որը հիմա կներկայացնեմ։ Եվ այսպես հոկտեմբերի 14-ից 19-ին Երևանում անցկացվելու են Erasmus-ի օրերը։ Այս միջոցառման հիմնական առաքելությունն է բարձրացնել իրազեկվածությունը Եվրոպական Միության կողմից ֆինանսավորվող Erasmus Plus ծրագրի մասին ուսանողների, մանկավարժների, կամավորների եւ այլ անձանց շրջանակում։ Հիմա քանի որ շատ այսպես ծավալուն է թեման, առավել մանրամասն կխոսենք մեր հյուրերի հետ, մեր տաղավարում է Erasmus Plus ազգային գրասենյակի ծրագրերի համակարգող Արփինե Ջրաղացպանյանը, բարի լույս, եւ Erasmus ուսանողական ցանց Հայաստան երիտասարդական հասարակական կազմակերպության նախագահ Արփինե Բաբայանը, բարի լույս։ Բարի լույս։ Անչափ ուրախ ենք առավոտը ձեզ հետ սկսելու համար եւ նախ մեր այն հեռուստադիտողներին, ովքեր ընդհանրապես ծանոթ չեն Erasmus Plus ծրագրին։ Ինչ է այս ծրագիրը եւ ինչ առանձնահատկություններ ունի։ Erasmus Plus ծրագիրը Եվրոպական Միության կրթության, վերապատրաստման, սպորտի եւ երիտասարդության ամենախոշոր ծրագիրն է հանդիսանում եւ այն գտնվում է իր երկրորդ շրջափուլում այժմ, 2021-ից 27 թվականների շրջափուլում։ Պետք է նշեմ, որ նախորդ շրջափուլի համեմատ 14-ից 20 թվականների այս շրջափուլում ծրագրի բյուջեն գրեթե կրկնապատկված է, շուրջ 26.2 միլիարդ եվրո է հատկացվում ծրագրին, ծրագրի շրջանակներում համագործակցությանը եւ կրթության որակի բարձրացմանը եւ համագործակցության խթանման համար իրականում եւ Հայաստանում իհարկե եւ Հայաստանից դուրս նույնպես շատ տարածված է եւ Erasmus Plus-ը հայտնի է որպես կամավորական կամ ուսանողական, երիտե թե դուք էլ այդպես գիտեք, ուսանողական որևէ մի հնարավորություն սովորելու արտերկրում եւ հետ վերադառնալու, սակայն սա իհարկե շատ կարեւոր ու լավ գործողություն է Erasmus Plus ծրագրի, սակայն դա գրեթե 15-20%-ն է կազմում այն հնարավորությունների, որը ծրագիրը առաջարկում է հայաստանյան շահառուների համար։ Իրականում բացի շարժունության ծրագրերից եւ ուսանողներից, երիտասարդներից, ծրագրի հնարավորություններից կարող են օգտվել նաեւ բուհերը, քոլեջները, սպորտի ոլորտում աշխատող կազմակերպությունները, հետազոտական ընկերությունները։ Ծրագիրը դրամադրում է շատ խոշոր ֆինանսավորում կարողությունների զարգացման համար բուհերի, քոլեջների, օրինակ վերջին 3-4 տարիներին Հայաստանում նոր է այդ գործողությունը, կարողությունների զարգացում մասնագիտական ուսուցման եւ կրթության ոլորտի համար, այսինքն քոլեջների համար, ու քոլեջները բուհերը հնարավորություն են ունենում այս ծրագրի շրջանակներում օրինակ վերափոխել իրենց կրթական ծրագրերը, նոր ծրագրեր ներդնել, համագործակցել եվրոպական գործընկերների հետ, համալսարանների հետ եւ ներդնել այնտեղի փորձը ու զարգացնել իրենց կարողությունները, կառավարման գործընթաց որակի ապահովման մեխանիզմները եւ այլն եւ այլն։ Այսինքն շատ տարբեր լայն հնարավորություններ կան ծրագրի շրջանակներում։ Այսպես հնարավորությունները շատ են եւ այսպես հասկանում եմ, որ հաջորդ հարցը պիտի հստակ նաեւ ուղղվածություն ունենա, ուզում եի հարցնել իրականում ինչպես կարող են մարդիկ, այսպես փորձեմ ընդհանրացնել ավելի, հա, մարդիկ կլինեն դրանք ուսանողներ, կլինեն կամավորներ, որոնք ուզում են այդ աշխատանքը հասնել կամ մասնագետներ, որոնք կարծում են, որ ունեն վերապատրաստման անհրաժեշտություն, որոնք են առաջին քայլերը, ինչը պետք անել այս ծրագրից օգտվելու համար։ Ահա, պատասխանեմ, եթե այնուհետև Արփինեն կավելացնեմ գործընկերուհին, ծրագիրը, ինչպես արդեն ասեցի, տարբեր թիրախային խմբեր ունի, ու եթե ձեր հարցին երկու ուղղությամբ պետք է պատասխանեմ, եթե խոսքը անհատների մասին է, անհատները երկու հնարավորություն ունեն. կամ նրանք սովորում են, օրինակ, հայկական բուհերում եւ դիմում են ծրագրին ու ստանում շարժունության մեկնելու հնարավորություն, այսինքն մեկ կիսամյակ ուսանողները մեր բուհերի կարող են սովորել եվրոպական որևէ համալսարանում եւ հետ վերադառնալ։ Օրինակ 2023 թվականին մենք ունեցել ենք Հայաստանից 560 ուսանող, ովքեր որ եվրոպական երկրներում են սովորել, մեկ կիսամյակ եւ հետ վերադարձել շարունակել իրենց ուսումը Հայաստանում, եւ հնարավորությունը բաց է նաեւ դասախոսական անձնակազմի եւ վարչական անձնակազմի համար բուհերի։ 2023-ին ունեցել ենք շուրջ 390 դասախոս, ովքեր որ գնացել են եվրոպական համալսարաններ սովորելու, եւ կարեւոր է գաղափարից ելնել ծրագրի միջազգային կրեդիտային փոխանակում,
այսինքն ոչ միայն մենք գնում ենք այնտեղ սովորելու կամ դասավանդելու կամ վերապատրաստվելու, մենք նաև ընդունում ենք։ Շուրջ 70 ուսանող ենք ունեցել 23 թվականին Հայաստանում սովորող եւ շուրջ 290 դասախոս, ովքեր եկել են, դասավանդել են ու հնարավորություն են ունեցել փորձի փոխանակում եւ գիտելիքների փոխանակում իրականացնել։ Դա մի հնարավորություն է բուհերի ուսանողների համար եւ անձնակազմի։ Իսկ երկրորդ հնարավորությունը կոչվում է Erasmus Mundus, համատեղ մագիստրոսական ծրագրեր։ Կարևոր է նշել, որ այս ծրագիրը տարիքային սահմանափակում չունի, այսինքն եթե դուք ունեք կարևորը բակալավրիատի դիպլոմ եւ ինչ որ մի պահի կյանքում ցանկություն, այո, եւ ցանկություն եւ անգլերենի գիտելիքներ, եւ եթե ինչ որ մի պահի որոշեք, որ պետք է սովորեք եւ ամբողջական կրթություն ստանաք եվրոպական համալսարաններում, ընդ որում դա մինիմում 2 համալսարաններում է իրականացվում, դուք կարող եք հիշել այս ծրագրի մասին, Erasmus Mundus, համատեղ ծրագրեր, կարճ ասեմ, որ ամեն ինչ ֆինանսավորվում է այս ծրագրերի դեպքում։ Իսկ երկրորդ հնարավորությունը, որ ավելի հակիրճ կփորձեմ ներկայացնել, արդեն սա անհատների համար գործողություններն են։ Երկրորդը նախատեսված է արդեն կազմակերպությունների համար։ Ուզում եմ հակիրճ նշել, որ Հայաստանում Erasmus Plus ազգային գրասենյակի առաքելությունը հենց դրանում է կայանում, որ Erasmus Plus ծրագրի մասին տարածի տեղեկատվություն, դրամադրի խորհրդատվություն, աջակցություն, եւ մենք ամեն տարվա նոյեմբերին, երբ ծրագրի call, այսպես ասած, առաջարկների մրցույթը բացվում է, մենք իրականացնում ենք տեղեկատվական օրեր, եւ այդ ժամանակ մանրամասն պատմում ենք ծրագրի մասին, եւ այդ ժամանակ արդեն բոլոր հնարավորությունները ներկայացում են թե բուհերին, թե քոլեջներին եւ թե այլ կազմակերպություններին։ Քանի որ մեր ժամանակը շատ սահմանափակ է, խնդրենք նաեւ Արփինեին մի փոքր պատմի ուսանողական ցանցի Erasmus, ուսանողական ցանց Հայաստանի մասին։ Շատ բարի։ Ինչպես իմ գործընկերը Արփինեն խոսեց Erasmus Mundus շարժնության փոխանակման ծրագրերի մասին, երբ որ ուսանողները արդեն իսկ պատրաստվում են մեկնելու եւ հաստատվել է, որ նրանք պետք է իրենց մեկ սեմեստրը կիսամյակ անցկացնել եվրոպական երկրում Erasmus շարժնության փոխանակման ծրագրի շրջանակներում, հենց այդ պահից էլ սկսվում է Erasmus ուսանողական ցանց Հայաստանի աջակցությունը։ Իդեպ նշեմ, որ Erasmus ուսանողական ցանցը եվրոպական խոշորագույն ուսանողական կազմակերպությունն է, հիմնադրված 1989 թվականին, իսկ Հայաստանում գործում է 2020 թվականից, որի նպատակն է աջակցել մեր երկրում սովորող միջազգային ուսանողներին, իսկ իրենք այս պայծրությամբ քիչ չեն, այս սեմեստրում Հայաստանում սովորում են, մեր հայաստանյան բուհերում սովորում են 60 միջազգային ուսանողներ, օգնել նրանց, աջակցել նրանց հարմարվել հանրությանը, մեր մշակույթին, ինչպես նաև աջակցել մեր հայ երիտասարդներին, ովքեր որ պատրաստվում են մեկնել դուրս եվրոպական համալսարաններում սովորելու, քանի որ Erasmus ուսանողական ցանցը դա մեծ գլոբալ network է, այն ներկա է 45-ից ավել երկրներում եւ 500-ից ավել քաղաքներում, որտեղ որ նույն մեզ նման, հա, ուսանողներ աջակցում են նոր ժամանակ ուսանողներին հեշտ հարմարվել մշակույթին, հանրության, հասարակությանը։ Հետաքրքիր այն ուսանողները, որոնք Հայաստան են գալիս սովորելու համար, ի՞նչ մասնագիտություններ են նախընտրում, որտեղ կա ամենամեծ պահանջարկը։ Շատ զարմանալի է, բայց հիմնական մասը, գերակշռող մասը ուսանողների գալիս են Իտալիայից, եւ այստեղ հիմնականում սովորում են միջազգային հարաբերություններ, եւ ուսանողների մեծ մասը նաեւ հենց իրենց դասախոսներն են առաջարկում մեկնել Հայաստանի Հանրապետություն սովելու միջազգային հարաբերություններ, որոնք հատկապես կենտրոնացած են մեր տարածաշրջանային խնդիրների վրա, ինչպես նաև ռուսերենի ինտենսիվ դասընթացներ են գալիս այստեղ։ Շատ լավ։ Շնորհակալ ենք անչափ, առավոտը մեզ հետ սկսելու համար, ինչպես նշեցի, մեր ժամանակը ուղիղ եթերում խիստ սահմանափակ է, բայց հասցրեցինք կարևորի մասին պատմել մեր հեռուստադիտողներին, եթե ունեք սովորելու ցանկություն անկախ տարիքից, կարող եք հիշել Erasmus Plus-ը եւ սոցիալական հարթակներում գտնել Edge-ը, վստահ եմ նրանք կօգնեն, կաջակցեն եւ կուղղորդեն, թե ինչպես եւ ուր կարելի է դիմել ձեր ցանկալի մասնագիտությունը ձեռք բերելու եւ նոր գիտական հմտություններ ձեռք բերելու համար, եթե դուք արդեն մասնագետ եք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Իսկապես, այո, սովորել երբեք ուշ չէ, մենք պիտի մտածենք այս ամենի մասին եւ բաց թողնենք այս հնարավորությունը, նաեւ վստահ եմ, որ Erasmus Plus-ի օրերը եւս լավ հնարավորություն են ավելի մանրամասն ծանոթանալու նախագծի եւ ծրագրի հնարավորություններին։ Մենք պիտի արդեն ամփոփենք
Հետևենք միայն պաշտոնական տեղեկատվության և ավելորդ խուճապ չտարածենք։ Այո, մենք կվերադառնանք շատ շուտով։